Նա երկրորդ հույնն էր, որը դարձավ Մասաչուսեթսի նահանգապետ, բայց միակը, ով այդ պաշտոնում վերընտրվեց ևս երկու անգամ։ Մայքլ Դուկակիսը ձեռնոց նետեց նաև Ջորջ Բուշ ավագին և նրա հետ նախագահի պաշտոնի համար մրցում էր 1988-ին։ Չհաղթեց, բայց պայքարից կոպված դուրս եկավ։ Մայքլ Դուկակիսն այսօր քաղաքագիտություն է դասավանդում, բայց լեզուների հանդեպ էլ անտարբեր չէ։ Աներոջից լսած հայերեն մի քանի բառը մինչև հիմա հիշում է։ Նա այնքան շատ էր չարչարվում ողջունի այդ խոսքերը սովորելու համար։ Քիթիի հայրը հրաշալի մարդ էր։ Նա նվագախմբում էր աշխատում, որտեղ տարին մեկ անգամ հայկական երաժշտության երեկո էր լինում։ Հույն ներգաղթյալների ժառանգը հայոց պատմության և ցեղասպանության մասին գիտի ու մեկ անգամ չէ, որ խոսել է այդ մասին։ Հայրն էլ Թուրքիայից է Միացյալ Նահանգներ ներգաղթել, առանց անգլերեն մեկ բառ իմանալու։ Նա ունեցել է այն նույն ճակատագիրը, ինչ այստեղ նստածների նախնիները։ Հայերն ու հույները շատ նմանություններ ունեն։ Մենք շատ ենք աշխատում, մեր երեխաների մասին չափազանց շատ ենք անհանգստանում, և մեր համայնքները շատ կազմակերպված են և գտել են իրենց տեղն Ամերիկայում։ Գիտեմ, որ հպարտանում եք դրանով, ես էլ եմ հպարտ։ Ամերիկահայ ամենամեծ համայնքներից մեկն ունեցող նահանգի Մասաչուսեթսի նախկին նահանգապետը Հայաստան մետիկնոջ է։ Տեր և տիկին Դուկակիսն են այստեղ են Ավրորա մրցանակաբաշխությանը մասնակցելու համար։ Կինս Քիթին եղել է Հոլոկոստի հանձնաժողովում, որը ստեղծել է Հոլոկոստի թանգարան։ Քիթին պնդել է, որ այն պատմի նաև հայոց ցեղասպանության մասին, ու նա հասել է իր ուզածին, ու ես հպարտ եմ դրանով։ Բացի այդ, Թավթի համալսարանը ցեղասպանության մասին տարեկան դասախոսություն ունի, որին ես ու կինս մասնակցում ենք ու խոսում այդ թեմայով։ Ամերիկացի քաղաքական գործիչը խոսում է նաև ամերիկյան արտաքին քաղաքականության մասին, թե ինչպես են ամերիկացիները տարածում իրենց քաղաքակրթությունը և ինչու են ձախողվում մուսուլմանական աշխարհում։ Այստեղ հիշում է հունական հայտնի մի արտահայտություն։ Թարգմանում է, կատարվում են բաներ, որոնցից պետք է դասեր քաղել։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։